Ուզում եմ իմ կյանքից մի վկայություն պատմել։ Գյուղի աղջիկ եմ, հարևանի աղջիկ եմ, հարևանի հարսը։ Դե նեղություններ կլինեն, անհավատ ժամանակ իհարկե։ Ծնողներս մոտիկ էին, մայրիկս էլ մի գովասանք չլինի, քայլող հանրագիտարան էր, մայրիկս։ Ամեն վիճակի մեջ խորհրդատու էր, որ մայրիկս բամբասում էի, կեսուր կեսրան եմ ունեցել, որ բամբասում էի, մայրիկս ինձ էր ծռում, համբերությամբ ասում էր, լեզու քթի հարմարվի։ Նեղանում էի, ասում եմ, մայրիկս, էդ խի չիմ կող ինձ պաշտպանում, նրանց հա պաշտպանում։ Որ շատ ասում էի, ասեր, մի ասա, ինձ ոչ մեկ էլ մի ասա, աղջիկ ջան, լեզու քթի հարմարվի։ Քյացել ես, տվել ենք, վերջ, էն հա քու տունը։ Քու ամուսինը քու գլուխն ա, պիտի հարմարվես, աղջիկ ջան, լեզու քթի հարմարվի։ Ես այդքանը քեզ խորհուրդ կտայի։ Մայրիկիս խորհուրդը էդ էր, սիրելի կանայք, սիրելի մայրեր, ձեր զավակներին, ձեր աղջիկներին, ձեր որդիներին բարի խրատ խրատեցեք, ինչպես իմ մայրն էր խրատում, աղջիկ ջան, լեզու քթի հարմարվի, էտա, էտա, լեզու քթի հարմարվի։